շատ հզոր կաբինետ է Հիմիչայլոց, նախկիններին հեչ նման չէ։ Էրդողանն այս անգամ ուժեղ մասնագետների է շուրջը հավաքել, բոլորը հավակնոտ ծրագրերով են, պատահական մարդիկ չկան։ Ձերից էր պրոֆեսորներ, դոկտորներ, արդասահմանում համալսարաններ ավարտած, բարձր գրթություններ ստացած մարդիկ են։ Ուշագրավ է Հական Ֆիդանի նշանակում նարդգործնախարարի պաշտոնում Չավուշօղլուի փոխարեն։ Ֆիդանն Էրդողանի ու ամբողջ Թուրքիայի գաղտնիքների պահապանն է, առաջնորդն անձամբ է խոստովանել։ Շատ վտանգավոր է, ինչ որ Էրդողանը ուժեղ ծրագիրներ ունի։ Չավուշօղլուն աչքի չեր ընկնում հայերի նկատմամբ համակրանքով։ Բայց եւ նրա փոփոխությունն ըստ մասնագետի շատ բան չի փոխի հայ-թուրքական երկխոսության մեջ։ Չավուշօղլուի դիրքորոշումը, չկա այդպիսի բան։ Չավուշօղլուն դիրքորոշում չունի, բեդությունը դիրքորոշում ունի, եւ Չավուշօղլուն որպես այդ բեդության դիրքորոշման բացահայտող եւ ներկայացնող անձ դա ներկայացնում է։ Բեդության քաղաքականությունը, բեդության դիրքորոշումը չի փոխվելու։ Իսկ Անկարայի դիրքորոշումը հստակ է, նախապայմաններից չեն հրաժարվում։ Դիվանագիտական հարաբերության մասին այն ժամանակ խոսում էր, այսօր ամեն ինչի մասին խոսում է, բայց դիվանագիտական հարաբերության մասին չի խոսում։ Այսինքն Թուրքիան այսօր թելադրողի դիրքում է եւ մենք էլ կատարողի դիրքում ենք։ Թուրքիայի նախապայմաններից են նաեւ Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելն ու ցեղասպանության թեման փակելը։ Որքան էլ Երևանը պնդում է, որ կարգավորման ձգտում է առանց նախապայմանների, ըստ մասնագետի Անկարայի պահանջներն այսօր օրակարգ են դառնում։ Մեր սեփական ղեկավարությունը ուզում է մեզ համոզել, որ ցեղասպանության պահանջադիրություն եւ այն դրանք ոնց որ նախկինում մի հատ խոսք կար, չէ՞, սուտ կատեգորիա, հիմա ցեղասպանությունը սուտ կատեգորիա եղավ։ Արդեն խոսում են նաեւ սահմանների եւ հատկապես մեր վարչապետը շարունակ խոսում է 29800-ի մասին։ Մենք ընդունում ենք, այո, Ադրբեջանի ամբողջականությունը, օղային ամբողջականությունը, սակայն թվի մասին ոչ մեկը չէր խոսում։ Էրդողանի երթմնակալությանը մասնակցում էին նաև կրոնական առաջնորդներ, այդ թվում Պոլսո հայոց պատրիարքը։ Լոկմագյոզյանը բացառում է, որ Անկարայում քաղաքական որևէ խոսակցություն եղած լինի ղեկավարների կամ ավելի ցածր մակարդակով, թեկուզ պատրիարքի միջնորդությամբ։ Այն պատրիարքը պատրիարք դարձավ Էրդողանի օգնությամբ, Թուրքիո կառավարության օգնությամբ, եւ պետք է ինքը իր բարդքը վճարե, եւ արդեն առաջի րոպեից արդեն սկսեց ինքը իր բարդքը վճարելու, այսինքն ինքը 100%-ով Էրդողանի կամ պետության գամակադարն է։ Սահակ Մաշալյանն այս օրերին Հայաստանում է մասնակցելու Գերագույն հոգևոր խորհրդի աշխատանքին, որևէ ուղերձ կտանի արդյոք Թուրքիայից Հայաստան ժամանած պատրիարքը, փորձագետն ասում է, դրական ակնկալիք դժվար է ձևակերպել։ Էրմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։